Հայաստանի նորընտիր խորհրդարանը հադուկ հրճագակրովը Հայաստանը անգախ եւ ինքնիշխան հայտարարեց եւ երգիրը վերանվանեց Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի հյուսիս-արևելյան անկյունը գտնվող Նոյեմբերյանի շրջանը խիստ վտանգավոր իրադրությունը գաբրի եւ հայկական երեք քյուղեր՝ Փաղանիս, Ոսկեվան եւ Ոսկեբար պաշարված կմնան խորհրդային զորքի եւ ազերի քրոհ ուժերու կողմէ։ Բարի երեգո հարգելի դիտողներ, մինչ Հայաստանի նորընտիր խորհրդարանը շաբաթասկի սպին հանդուկն որոշումով Հայաստանը անգախ եւ գերիշխան կհայտարարեր, անդին Հայաստանի ամենեն գեղեցիկ շրջաներեն մին համարվող Նոյեմբերյանի շրջանի մեջ ահավոր հարցագումներ գծավալեին շրջանը պաշտպանող հայ զինյալներուն թեմ։ Խորհրդային բանակի հրամանատարեր Մալյուշկին եւ Կոլեսնիկով խորհրդային լրադու երկու աղբյուրներ օգտագործելով կհայտարարեին, թե իրենց զորապաժանումները թեմ գտնեին հայ զինյալներու կրողներուն եւ թե նախահարցակ հայերը ավերած էին ադրբեջանական սահմանեն անդին գտնվող քանի մը ազերի քյուղեր։ Armenpress-ի հաղորդումներեն իհայտ գուկար, որ իրողությունը ճիշտ հակարակն էր եւ հայեր ոչ թե նախահարցակ եղած են, այլ նույնինքն հայկական հողի վրա կպաշտպանեն հայկական երեք քյուղերը, որոնք բաշարումի ենթարկված են ազերիներու եւ խորհրդային բանակին կողմէ։ Հստակ է, թե ինչ կբադայի Հայաստան աշխարի մեջ։ Մինչ մեկ կողմէ ազերի ղեկավար Մութալիբովն ու իր օգնականները համայն աշխարին առջև խեղճ ձևանալով ելույթ կունենան, ասելով, որ օգնության գարիք ունին, որովհետև անկարող են իրենց ժողովուրդը պաշտպանելու հայերու դեմ, անդին հարային գարդիկի ուշադրութենեն հերու գտնվող Հայաստանի մեկ անկյունը խարտախությամբ եւ խորհրդային զորքի օժանդակությամբ կփորձեւի բոգել մայր հայրենիքեն զան Ադրբեջանին ու անոր ղեկավարության հրամցնելու համար։ Ինչ կվերաբերի փախումներուն, այնպես կերևի, որ անոնք ամբողջ շապտվան դեպողության սաստիկ եղած են։ Մալյուշկին եւ Կոլեսնիկով գբարձենան, թե իրենց ուժերը սպանած են 50 հայ զինյալներ եւ վիրավորած ավելի քան 100 ուրիշներ։ Ցարտ ոչ մեկ տեղեկություն կփոխանցվի զորքի ունեցած զոհերուն մասին։ Հակառակ, որ անբաշտոն աղբյուրներ դասնյակներով կքնահանեն մերած կամ վիրավորված զինվորներու և ազերի խուլիգաններու թիվը։ Ըստ վերջին տեղեկությանց, շրջանը դագավին երևեփումի մեջ է։ Հայաստանի խորհրդարանի անդամ Գարդ մբատկամավորներ այնտեղ ուղված են գացությունը բարելավելու համար, սակայն ցարտ հաջողած չեն իրենց արակելության մեջ։ Վերաթարնալով հրճագակրի հայդարարության, հայտնենք, որ ցարտ պաշտոնական ոչ մեկ հագաստեցություն ունեցած է Մոսկվա։ Հստակ է նաև, որ հարցականներ կստեղծի հրճագակրի մեջտեղ գտած այն հաստատումը, թե այս անգախ pedagogical հաստատման կորձընթացի սկիզբն է միայն։ Հրճագակրի ամբողջական բաժինը արդեն իսկ լույս տեսավ դեղական մամուլի մեջ։ Ավելցնենք սակայն, որ խորհրդարանը հրճագակրի հրաբարագում են երկու օր ետք, 5-7-ի 23 օգոստոսին, երկարադեր եւ հաջող փուրն վիճաբանությունները ետք, վավերացուց հրճագակրին մաս կազմող թիվ 12 հոդվածը, որ հայկական ցեղասպանության միջազգային ճանաչումին կվերաբերի։ Հիշենք, որ խորհրդարանի նիստերուն այս հոդվածի ներառման թեմ արդահայտված էին նախագահ Լևոն Դերբեդրոսյան եւ մտավորական Ռաֆայել Իշխանյան, մինչ հոդվածը պաշտպանած էին խորհրդարանի նախագահի դեղակալ Փապկեն Արարքցյանց եւ ՀՀՇ-ի վարչության անդամ Ռաֆայել Ղազարյան։ Հատկանշական էր նաեւ շաբթվան ընթացքին Հայաստանի համայնավար բուսակցության Գետրոնական կոմիտեի հրճագակրի նկատմամբ հրաբարացած հայտարարությունը, որ գսվեր թե անկախությունը լավ գաղափարը, սակայն հայության անվտանգությունն ու դնդեսական բարօրությունը գենթադրեն, որան մաս կազմի խորհրդային միության ճաշնակցային նոր դարազումին։ Ուշագրավ է նաև, որ համայնավար գուսակցության այս հայտարարությունը գուկա բահումը, երբ գետրոնական կոմիտեի նիստին բաշտոնե վար գարնվեին Քարդուղարներ, Քալոյան եւ Թիլանյան, եւ գուսակցությունը նոր փարտության թեման թիման գուկար իր շարքերեն մեծ տիվով հրաժարականներու պատճառով։ Անցյալի իր սխալներուն իբր հետևանք ամլության թալաբարդված Հայաստանի համայնավար գուսակցությունը խուճապի մատնված կթվի լալ։ Արդեն իսկ հարաճացված է գուսակցության ընդհանուր համակոմարը, որ դեղի պիտի ունենա սեպտեմբեր 25-ին։ Գնահատեսի, որ այդ համակոմարին գուսակցությունը փոխե իր անունը եւ կանոնակրությունը։ Հարցական է անշուշտ, որ նման վիրապուժական գործողությունը նոր բարդ պիտի ապահովե գուսակցությանը, որ անցյալ 70 տարիներու ընթացքին իր իսկ գործելագերբով քանդած է ժողովրդային համագրանքի ամեն հիմք։ 5-7 օր Աթենքի մեջ բացվեցավ համասկային հայ գրթական եւ մշակութային ընկերակցության առաջին պատգամավորական ընդհանուր ժողովը։ Հայ հապոական ճաշնակցության քերակույն մարմին անունով ելույթ ունեցավ ընկեր Հրայր Մարուխյան,
որ ընդգծեց համասկայինի վստահված անկնահատելի տերագադարությունը եւ հույս հայտնեց, որ համասկայինը դարնա այն գամուրջը, որ կարողանա հայ մշակույթի հայրենի շունչը փոխանցել հայկական արդասահմանի մեր քաղտոջախներուն։ Պատգամավորական ընդհանուր ժողովին կմասնակցին բոլոր մասնաճյուղերը ընդդրված պատգամավորներու եւ հրավիրյալներու ճամփով։ Քնության արարյակը դարնան գազմագերբական, կարոշչական, գրթական եւ հրադարակչական հարցեր։ Օրագարքի վրա է նաև մշակութային հիմնադրամը հաստատելու ծրագիրը։ 18 օգոստոսին Բեյրութի մեջ սրդի դակնաբի հետևանքով իր մահկանացուն կնքեց պրոֆեսոր Շաբաշ Տորիկյան, որ մասնակցել էր միջազգային օրենքի եւ հայկական ցեղասպանության հարցը դարիներ շարունակ ներգրավված էր Միացյալ Ասկերու գազմագերբության հանձնախմբային ժողովներում։ Ան տասախոսած էր համասարաներու մեջ բարած պատասխանատու պաշտոններ Եվ հեղինակներ քաղաքական ու օրենսդրական փոխանցագությամբ շարքը աշխատասիրություններու։ Հարգելի դիտողներ, լուրերը կշարունակենք անգլերենով։ Աշապտվա հորիզոնը գովանավորեն, դեր եւ դիգին շավարշ Դեմիրճյան։